Այս լինի համայնքի ղեկավարը կգնահատեի ինչ պոտենցիալ ունենք, ինչի վրա կարանք փող աշխատենք։ Այս բառը մենք ամաչում ենք օգտագործենք։ Ինչի վրա ենք մենք հարստանալու, որտեղ ենք մենք հավելյալ արժեք ստեղծելու։ Ինչ անեմ ես որպես համայնքի ղեկավար, որ աշխատող, ղոչաղ, անհանգիստ մարդը կարողանա փող աշխատի, կարողանա աշխատատեղ ստեղծի, կարողանա մեկ ուրիշին աշխատանք տա։ Դրանից հետո կգնայի կոմունալ ենթակառուցվածքները, դպրոցները, համայնքի բյուջեն, ոնց համայնքի բյուջեն շատացնեմ, ամբողջ բնութագիրը կտայի, ախտորոշումը կտայի, կասեի այս իմ վրա է, այս էս գյուղի քյոխվայի վրա է, այսա մարզպետի վրա է, այսա վարչապետի ու կառավարության վրա է։ Ու երբ որ ես համուզված լինեի, ինձ Տերտերյանը իր կաբինետից չէր կարա դուս հաներ, մինչև ես չհամուզվեի, մինչև ինձ չհամուզեր։ Կրթության նախարարությունից դուս չէի գա, մինչև ասեի, ես ես եմ անում, դու ես պետք է անես։ Այս ինֆորմացիան, գիտեք ինչ, գիշերվա կեսին համայնքի ղեկավարին զարթնացնես, եթե ինքը չգիտի իր պրոբլեմը, ինքը շանս չունի մի բան անի։ Ես բոլոր առաջարկները ստանալու եմ, այն առաջարկը, որ մաքսիմալ էֆեկտա տալու, նրան փող տալու եմ, որը որ մինիմալ էֆեկտա տալու, նրան կծնեմ։ Մենք փողը ծախսելու ենք այն ուղղությամբ, որտեղ ունենք մաքսիմալ խնդրի լուծում։ Համաձայն չեք ես տրամաբանությանը։ Այդ իսկ պատճառը, այսօր մենք հայտարարում ենք նման ձևով կոպիտ ասած մրցակցություն, թե համայնքները ծրագրով պետք է շահագրգռեն մեզ, որ մենք այդ համայնքում ֆինանսական մասնակցություն ենք։ Առաջին թիրախը աշխատատեղն է, առաջին թիրախը աշխատող մարդուն համար դիլեր։ Օրինակ ֆերմերների մասին, որ խոսում ենք, դուք կարող եք ասել տարեկան քանի ֆերմեր կամ քանի ֆերմայի կառավարիչներ ուսում են ստանում, կրթվում են և արտադրողականություն և այլ ցուցանիշներ փոփոխվում են։ Ունեք այդ վերջին 10 տարիների ընթացքում այդպիսի գործընթաց գրեթե չի եղել։ Խոշոր ֆերմերներ արտասահմանյան կառույցների կազմակերպությունների միջոցով եզակի տվյալներ, այդպես բացահայտական բան չի եղել։ Շատ լավ, առաջադեմ ֆերմերներ ունեք։ Ունենք և վերամշակման ֆունդնակավարում և բացի արտադրության ծրագրությամբ ունեն։ Շատ լավ, իրանք իրենց կառավարները որևէ տեղ կրթում են, կարդում են։ Հիմնականում ինքնակրթությամբ։ Շատ լավ, ագրոհամասարանը մեր, եթե մեկը դիմի, կարա կրթի ֆերմեր դաստիարակի։ Հաջողակ ֆերմերներ ունեք։ Ունենք այդ բնակավարը։ Այ բերեք այդ հաջողակ ֆերմերներին օգնել։ Բերեք հաջողակ ֆերմերներին և պոտենցիալ ֆերմերներին օգնել, որ մնացածը հասկանան, որպեսի օգնություն օժանդակություն ստանան, պետական հաստատներ դա։ Հաստատ վստահ եղեք, որ մենք ոչ թե շանս ունենք, մենք ձև չունենք լավ երգիր չկառուցելու, բայց դրա մեջ յուրաքանչյուրս պետք է մասնակցի, յուրաքանչյուրս իր փայ բեռը պետք է վերցնի, իր քաղաքացիական դիրքորոշումը պետք է ձևավորի։